Ճգնավոր. Ժամանակով աղքատ մարդումը կողմը կեղնի։ Այդ մարդը մնոր գելներ զուրկով թասլիմ կեներ սրբիմը։ Վլան սուրբ, տար զիմքով արձծու, հիրգուն, պի։ Կանի սրբերն են կովարած, կով սալամատ կիկեր տուն։ Սրբերու վերջ նորեգավ, թասլիմ էրեց աստծուն, հիրգուն, կով չէ գավտուն։ Մարդն է լավ գնաց զուրկով աստծուց հուզեր։ Սաղցերեք զվրնեց, գնաց, մտավ մուղարեմը, որ գիշեր մներ։ Տեսավ ճգնավորմը աղոտք կեներ։ Բարև տվեց, բարև առավ, ճգնավոր նսեց։ Ինչ մարդիս, ուստեն գիկաս, ուր գերթաս։ Մարդ կսեն։ Հերեք իմ կով, տվի աստծուն, որ տաներ արձեր, իրգուն ասկով չպերեց իմ տուն։ Կերթամ զինք տեսնամ, զիմ կով, ե կովուկին իդա։ Ճգնավոր պաղ բերնավ մնաց, մչուր մտքին ասեց։ Էդ իմ ալ մարդ է, որ զաստված ներերը ուրին կով պահող, մկար է կերթա ասկովըն, Ե ասկովուգին արնե ուրնե։ Իդա 40 տարի է, ես կճգնիմ, զաստծու հերես չմ տեսերի։ Էդի զաստված իմ ալ կգտնա։ Ճգնավորին օրական հաց մը գիչներ էրգնքեն, էդ իրգուն էրգու հաց գիչնա։ Ճգնավոր էլման գնգնա մչմտքին։ Էդ մարդ իմ գորա արտար է, որ ըդորլ է հաց իջավ էրգնքեն։ Վախատ հաց ուդելուց առեջ ճգնավոր զետ մարդու հացի կեսկը կողնա, կուդե։ Լուսուն մարդ նոր կերթա ճգնավոր խնդիրք կենե կսե։ Աղբեր, զաստված ուր տեսար, հարցու, թե ճգնավոր դր շատ պտի մնամ մջմուղարին։ 40 տարի է կճգնիմ, հերիք չէ։ Մարդ կերթազ աստված կգտնա, զուրկով գուզե, աստված կսե։ Չմգինա քուկով կորավ, թե գողցան արջևես, էլ չգտնվի, գնա։ Կուտան հետև ծարմը կա, աստակ փորե, գուգումը ոսկի կգտնաս, կտանիս, կզիկով լե կարնիս, հմմեն պան լե։ Մարդ կդարնա գիկա ճգնավորի մոտ։ Ճգնավոր կհարցու, աստված ինչ ասեց։ Աստված ասեց, ուր ապաշխարանքի օրեր վերջանալու վրային, հմա ըսխոնխի հացի կես նոր գողցավ կերավ, 40 տարի լե պտի ճգնի։ Էրգնքեն էրգու հաց ընգավ, վիր գիդակ, տվեք, մինակ թե ճգնավորին չի դավ,